Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովրդավարության ազգային հիմնադրամի աջակցությամբ Խաղաղարար նախաձեռնությունների Կովկասյան կենտրոնի կողմից իրականացվող մարդու իրավունքներից դեպի բացարձակ ժողովրդավարություն խորագրով նոյեմբերյանի ամառային ֆորումի շրջանակներում օգոստոսի 12-ին փորձագետ Վրեժ Զատիկյանը ներկայացրեց ընտրական գործընթացները Հայաստանում և Ամերիկայի Միացյալ Նահանգներում զուգահեռներ թեմայով զեկույց։ Հասարակական քաղաքական գործիչ Վրեժ Զատիկյանն իր զեկույցի առաջնամասում նախ ներկայացրեց Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքական կառուցվածքը, այնուհետև անդրադարձավ Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանադրությանը, նշելով, որ Ամերիկայի հիմնական օրենքը, որը շատերը նրա մեծագույն ձեռքբերումն են անվանում, իրականում երկրի ոչ ժողովրդավարական կառավարման հիմքեր է պարունակում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Սահմանադրությունը ցանկացած օրենքից ավելի է ընդհարգում։ Դա հիմնարար փաստաթուղթն է և ընտրված յուրաքանչյուր նախագահ պաշտոնի անցնելով երդվում է սույնը պահպանել և պաշտպանել։ Դա ամերիկյան դեմոկրատիայի խորհրդանիշն է և աշխարհում մեծագույնն է համարվում։ Մինչդեռ ըստ Վրեժ Զատիկյանի, սահմանադրությունն իրականում այնքան անկատար է, որ սպառնում է լուրջ խնդիրներ լուծելու, որոնց այսօր բախվել է երկիրը։ Խոսքը տեսական պլանի վերացական բացթողումների մասին չէ։ Սահմանադրության հանդեպ դժգոհության հատուկ պատճառներ ունեն կալիֆորնացիները։ 35 միլիոն բնակչություն ունեցող այս նահանգը սենատում նույն թվով ներկայացություն ունի, որքան Վոյմինգը իր 500 000 բնակիչներով։ Ինչպես կարելի է կայացած համարել մի համակարգ, որի շրջանակներում մեկը կարող է ընտրվել սենատում ստանալով 6.5 միլիոն ձայն, բայց նույնպիսի լիազորություններ ստանա նաև մեկ այլ ներկայացուցիչ, որի համար քվեարկել են 150 000 ընտրողներ։ Շատ դժվար է պատկերացնել մեկ մարդ մեկ ձայն սկզբունքի խախտման ավելի աղաղակող օրինակ։ Ընդ որում, խոսքը կրկին չի վերաբերվում տեսական բնույթի խնդիրներին։ Ըստ հետազոտողների, այն փաստը, որ նահանգները, որտեղ բնակվում է երկրի բնակչության 5%-ից ոչ ավելին, վերահսկում են սենատի աթոռների 25%-ը, հանգեցնում է դաշնային ներդրումների վերաբաշխման խիտ բնակեցված նահանգներից Կալիֆոռնիա, Նյու Յորք, Նոսր խտություն ունեցող տարածաշրջաններ, որոնք գործող քաղաքական համակարգի շնորհիվ հայտնվում են արտոնյալ վիճակում։ Իրականում Կալիֆոռնիան ավելի քիչ ազդեցություն ունի սենատում, քան քիչ բնակչություն ունեցող նահանգները, ինչի պատճառը կուսակցական համակարգում բարձրագույն պաշտոնների բաշխումն է։ Թվում էր, թե Կալիֆոռնիան պիտի լուրջ առավելություններ ունենա, քանի որ այնտեղ ավելի մեծ թվով ընտրողներ են բնակվում, քան ցանկացած այլ նահանգում, սակայն այդպես չէ։ Պատճառը պարզ է. Առաջին պատճառը ընտրողների կոլեգիայում սակավաբնակ նահանգների ոչ համամասնական ներկայացությունն է։ Նրանցից յուրաքանչյուրի համար կոլեգիայում երաշխավորված է նվազագույնը 3 տեղ։ Երկրորդ կոլեգիայի կառուցվածքի պատճառով ընդրարշավի ընթացքում նախագահի թեկնածուները ուշադրությունը բևեռում են ճակատային նահանգների վրա, որտեղ ընդրողների ձայները համարյա կիսվում են։ Արդեն մի քանի տարի է, ինչ Կալիֆոռնիան չի մտնում նման նահանգների թվի մեջ։ Այդ իսկ պատճառով ընդրողների կոլեգիայում իր հաղթանակը ապահովել ձգտող ոչ մի թեկնածու այս նահանգին հատուկ ուշադրություն չի դարձնում։ Սրանք այն բազում խնդիրներից մի քանիսն են, որ պայմանավորված է Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանադրությամբ։ Հարցեր են ծնում նաև գերագույն դատարանի շատ անդամների պաշտոնավարման անհետեթորեն երկարատև ժամկետները։ Ժամկետային սահմանափակումների բացակայության պատճառով դատավորներն իրենք կարող են ընտրել իրենց պաշտոնաթողության պահը, հոգ տանելով, որ հետնորդներին ընտրի նախագահը, որը համամիտ է իրենց քաղաքական տեսակետներին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանադրությունը, ի տարբերություն Նյու Յորքի կարգավիճակի, չի ընդգրկում այնպիսի դրույթներ, որը նախատեսում է 20 տարին մեկ տեղեկանալ քաղաքացիների կարծիքին, թե արդյոք սահմանադիր ժողով հրավիրելու և հիմնական օրենքի մեջ փոփոխություններ մտցնելու անհրաժեշտություն չկա։ Սահմանադրության մեջ փոփոխություններ մտցնելու անրողակարգը չափազանց բարդացված է։ Եթե 13 նահանգների օրենսդրական ժողովները չեն ընդունում փոփոխությունը, որը պաշտպանում է երկրի բնակչության ճնշող մեծամասնությունը, ուրեմն մերժվում է։ Բանախոս Վրեժ Զատիկյանն իր զեկույցի վերջում պատասխանեց ֆորումի մասնակիցների հարցերին։